ոչ հանցնարելիները գադարեցի, ոչ այլ հրաժարիներից հեռացա։ Մեր մտածումները անստույգ են, քայլերը անհաստատ։ Ճշմարտությունը կճանչնանք, սակայն մեր բարեկամը և ամենօրյա հյուրը Գեղձիկն է։ Մենք գիտենք այդ մասին։ Մեր իմանալը ոչինչ է, Աստված գիտե այդ մասին։ Սա պաստերեն մեկն է, որը գաբացուցե Աստծո մեծ ողորմությունը և համբերատարությունը մեր անձի ազատության հանդեպ։ Հարցեր կան, որոնք կարաչանան մեր մտքի մեջ, բայց պատասխան չենք գտնել, որովհետև մենք հակված ենք դեպի Գեղձիկը, ամպնագանը, ցևագանը, ցուցադրականը, և մեր բոլոր հարցերը կմնան անպատասխան և չբավարարված։ Ահավասիկ նմանադիպ հարցեր. Ինչ ակնկալիք ուներ Աստված, երբ մեզ ստեղծեց հողեն և շնորեց հողի բնորոշ բոլոր թրական հատկանիշները։ Ինչ նմանություն կա մարդու և հողի միջև։ Որն է մեզ ստեղծելու նպատակը և որն է մեր առաքելությունը։ Արդյոք մենք արդարացուցինք Աստուծո ակնկալիքը մեզ մեջ։ Անշուշտ Աստված օրհնեց հողը և օրհնած հողենը ստեղծեց մարդ արարածը։ Եթե մենք ուսումնասիրենք մեր բնությունը գտեսնենք, թե ինչքան նման հատկություններ ունինք հողի հետ։ Հողը կմնա անբդուղ, եթե այն չհերգենք, քարերեն չազատենք, չցանենք, չչրենք և չմշակենք։ Նույնը մարդ արարածն է, եթե չգրտվի, չտաստիարակվի, չաշխատի, չաջի ու չպազմանա, գմնա միայն ինքը առանց բդուղ։ Բայց մենք համոզված ենք, որ Աստված մարդուն ստեղծել է յետք, անոր օժտեց բազում շնորներով և առաքինություններով։ Այսպես ստեղծեց մեզ Աստված և ակնկալեց, որ մենք մշակենք մեր սեպական հողը, որ մեր մարմինն է։ Հերգենք, վարենք, ցանենք, մշակենք և Աստծո օգնությամբ և օրհնությամբ բազում բերքեր տանք, և այդ բերքը օգտակար գլա մեզ և մեզ շրջապատող մարդոց, որպեսի մարդիկ օգտվելով մեր արատ բերքեն կոհանան և պարավորեն Աստուծո իրենց ստեղծողին, որ երկնքի մեջ է։ Հավանաբար այս բարի նպատակն էր, որ գեհետաբնդեր Աստված, երբ ստեղծեց մարդուն։ Այնուհետև ուղարկեց Աստված իր որդին և որդվույն միջոցով մեզ հրավիրեց քրիստոնեության, որպեսի մեր գյանքը առավել բարեգարկվի, ունենալով մեզ համար գադարյալ օրինակը։ Հետևենք անոր, անընդհատ մշակենք, վարենք ու ցանենք, մաքրենք մեր հողը ամեն տեսակ մոլախոդերը և որոմները, սակայն մենք ձուլացանք մեր բոլոր բարդականություններում մեջ, ինչպես որ գրված է մեղքերու ընդհանրական խոստովանության մեջ։ Այլև մեղա, ամենայն պատվիրանած Աստուծո, հանցնարելիացն և հրաժարելիացն, զիվոչ ըզ հանցնարական սն գադարեցի և ոչ ի հրաժարելիացն հերացա։ Զորենս արի և հորինացն հեղկացա, ի գարկս քրիստոնեության հրավիրեցա և գործովս անարժան կդա։ Կիդելովս չարն գամավ գորացա և ի պարյած գործոց ես ինձեն հերացա։ Իսկ ինչ գվերապերի վերջին հարցին, նա ինք մենք մեզ, մեր ընտանիքին, մեր մերցավորներուն, մեր հայրենագիցներուն, աշխարին և անաչար ցևով պատասխանենք։ Քո՞հ է Աստված մեզ մի արդյոք։ Յուրաքանչյուրս հարց տանք մենք մեզի։ Արդյոք մենք արդարացուցինք Աստծո ակնկալիքը մեզ մե։
Եթե կող չէ, սկսինք հիմա, որ հասցնենք։ Գյանքը մեր ցերկը չէ։ Օգնեմ ես դեր, որովհետև դուն գիտես, թե ինչպիսին է մեր բնությունը։ Դուն գիտես, որ մեր հագումները ստորակարճ են, մեր մտածումները անստույգ, քայլերը անհաստատ, ողորմած դեր։ Օրվա ընթերցվածք, Թուղթ Եբրայեցիներուն 12-րդ գլուխ։ Եվ չլա, թե ովև է մեկը, ըլա բորնիկ և բիղց, ինչպես Եսավը, որը աման մը գերագուրի դիմաց անտրանիգությունը վաճարեց։ Գիտեք, որտեև նա հետո ուզեց ժառանգել օրհնությունները, բայց մերժվեցավ, քանի որ ավաշխարության հնարավորություն չգտավ, հագարական օր, որ արդասուքներով պնդրեց այն։ Դուք չեք մոտեցած շոշափելի լերանը, որ գրագով գայրեր և բատված էր մեկով, մարախուղով, խավարով և մթությամբ, ուր փողը գհնչեր և բատկամներու ցայնը, այնպես որ ովքեր այն լսեցին, աղաչեցին, որ խոսքը չգրգնվի իրենց համար, քանի որ չէին թիմանար այն հրամանին, թե դեգուզ և կազան մոդենալ լերանը կկարգոցվի, և այնպես ահաստու էր այդ տեսիլքը, որ Մովսես կսեր, գսարսապիմ և գթողամ, բայց դուք մոդեցած եք Սիոն լերանը և գենտանի աստուծո քաղաքին, երկնային Երուսաղեմին, հրեշտակներու փյուրավոր բանակներուն, երկնքի մեջ քրված անտրանիկներու հանդիսավոր ժողովին, բոլոր թադավոր Աստծուն, կատարելիության հասած արտարներու հոգիներուն, և Հիսուսին նոր ուխտի միջնորդին, և անոր արյան հեղումին, որ ավելի խոսուն է, քան արյունը ապելի։ Սկուշ եղեք, չլատ է հրաժարիք անգե, որ գխոսի, որովհետև եթե անոնք երկրի վրա Աստծո պատկամները դվող Մովսեսին մերժելով չազատվեցան, որ չափ ևս առավել չպիտի ազատվինք մենք, եթե թիվունք դարձնենք երկինքեն խոսողին։